Վայոց ձորի բնակավայրերի մասին գրված գրքեր։ Վայոց ձորի միջբարբառը, Արտակ Վարդանյան։ Արփը Արենին Վայոց ձորի պատմության հոլովույթում, Աշոտ Սիմոնյան։ Արտաբույնք, Լուսիկ Մկրտչյան։ Արտաբույնք հինգերորդ դարից մինչև մեր օրեր, Ռազմիկ Հարությունյան, Սմբատ Մելիքսեթյան։ Աղավնաձորի պատմությունը, Ֆրունզե Եսայան։ Արին, Հովհաննես Սիմոնյան։ Աղնջաձոր տարեգրություն, Հրաչիկ Մարկոսյան։ Գետափ, Հայկ Ավագյան։ Գնիշիկի արծիվը, Հովհաննես Թալվերդյան։ Գլաձոր, Իգիթ Ղարիբյան։ Գորադիզի կանաչը, 1827-ից 1967 թվականների պատմություն, Լյուդվիգ Կարապետյան։ Եղեգնաձոր տարեգրության էջերից, Խորեն Հարությունյան։ Medieval Yeghegis Armenia, Զարուհի Պողոսյան։ Ելփին, Ավագ Խաչատրյան։ Զառիթափ, Ջանիկ Ասլանյան։ Բնօրրան Խաչիկ, Յուրիկ Կարապետյան։ Կեչուտ, Հայկ Ավագյան։ Հերհեր, Դավիթ Մինասյան։ Հերհեր գետի ավազանի տուրիստական հնարավորությունները, Սամվել Առաքելյան։ Մալիշկա Վայոց ձոր, Գերասիմ Սարգսյան։ Մարտիրոս, Վահրամ Հակոբյան։ Վայքի Մարտիրոս գյուղի Խալղաթյան-Մաթևոսյան ազգատոհմի պատմությունը, Վարդգես Մարտիրոսյան։ Ջերմուկ, Ֆերդինանդ Ղազարյան, Վազգեն Ազատյան։ Ջերմուկ, Զավեն Վարդանյան։ Ջերմուկ, իմ սերտ բանաստեղծություններ, Մարիետա Սահակյան։ Ջերմուկ առողջավայր, հանգստավայր, բնակավայր, պատմաերկրագիտական ակնարկներ, Զեմֆիրա Սարգսյան։ Վայք տեղեկատու ուղեցույց, Ջանիկ Ասլանյան։ Ծննդավայր Քարագլուխ, Ֆոլիկ Հակոբյան։ Գլաձորի համալսարան, Աշոտ Աբրահամյան։ Գլաձորի համալսարանի պատմությունից, Կարեն Մաթևոսյան։ Վայոց ձոր ու նրա հուշարձանները, Համբարձում Կարապետյան։ Վայոց ձոր, Քաջ Բերունի։ Վայոց ձոր, Գարեգին Սարգսյան, Արտավազդ Խաչատրյան։ Վայոց ձորի ազգագրություն, Ջանիկ Ասլանյան։ Ազիզբեկով շրջանի կուլտուրայի հուշարձանները, Հ. Եղիազարյան։ Հայաստանի մարզերը, Վայոց ձորի մարզ, պատմական հանրագիտարան, Սամվել Հակոբյան։ Գրական Վայոց ձոր։ Սիրահարվեցեք Քարագլուխի ղողանջներ, Ֆոլիկ Հակոբյան։ Վայոց ձորի տեղեկատու, Վայոց ձոր, Վ. Լ. Հարությունյան։ Վայոց ձորի պատմության նոր էջեր, Վերին Նորավանքի տեղը, Տիգրան Մկրտչյան։ Վայոց ձորի ավանդական խոհանոց, Ռուզան Ղազարյան, Շիրակ Միքայելյան։